Եվս մեկ ողբերգական պատահար է գրանցվել Լոռու մարզում, Ալավերդի քաղաքի Լաչինի միջանցք կոչվող տարածքին հարակից երկաթգծի վրա շոգեքարշը հարվածել է 49-ամյա կնոջ, ով տեղում մահացել է։ Պարզվել է, որ մահացածը Լոռու մարզի Մեծայրում գյուղի բնակիչ Նելի Աբրամովան է։ Նրա հետ է եղել նաև որդին, 26-ամյա Արսեն, ով փորձել է զգուշացնել մորը մոտեցող գնացքի մասին, սակայն չի հասցրել։ Այս պատահարի մասին առավել հանգամանալից կպատմենք Հորիզոնի հիմնական թողարկմանը։